Վերաձևակերպումը եւ սկսում է քաղաքական քաղաքական ուժերի հետ։ Նաեւ սա կարող է դες համարել դրանցից մեկը եւ առաջիկայում, եթե կարելի է փակագծեր բացեք, ինչ հանդիպումներ են նախատեսված։ Սպասել։ Բոլորը ժողովուրդ եք չէ՞։ Ամս 17-ի համար ենք սահմանել ներկայացնելու, որքան անհրաժեշտ է ներկայացնելու, մեր ձեռագիրը չի փոխվելու բնականաբար, այն ինչ անհրաժեշտ է ներկայացնելու կներկայացվի և ինչ կերպով և ինչ ձևով ինչ ծրագրով են մենք առաջ շարժվում։ Մեկ բան հստակ է, որ ինչպես անընդհատ ասել եմ, հիմա էլ կկրկնեմ, հունիսի 12-ից այն հստակ ջրբաժան մեզ համար վերջնական արտահայտված, որ մեր երկրում քաղաքացիները պաշտպանված չեն որևէ կերպով, գոյություն լինի իշխանություն, որը ուղղակիորեն ամբողջ իր ուժով պատրաստ է ամեն քայլին գնի, միայն թե իր աթոռը և երևի թե իր աշխարհակահաղական ծրագրերին ստրուկ լինելը, ստրուկ լինելուց չհրաժարվում։ Եվ մեր երկիրը աղետի մեջ է գտնվում, էլ ավելի խորացող աղետի մեջ է գտնվել, և մեր պայքարի բուն իմաստով շարժման, այսպես ասած վերջնահանգրվանը լինելու իրենց հեռացնելը։ Հիմա հունիսի 12-ին, որից եմ կրկնում, այդ կարևոր ջրբաժանը, որ մեզ խորը տարբեր վերլուծությունների առիթ է տվել, թե ինչ բովանդակությամբ և ինչ կերպով, ինչ մեթոդաբանությամբ, ինչ մարտավարությամբ շարունակել մեր պայքարը։ Ուղղակի ուրախացողների համար էլ ասեմ, որովհետև ինքնախաբերության մեջ չընկնեն, նրանք, հատկապես նրանք են ուրախացողը, ովքեր որևէ կերպով այս շարժման հետ կապ և մասնակցություն չեն ունեցել, բացի իրենց հայացքների ներքո փորձելով քննել խորքով, թե մակերեսի վրա ինչ է տեղի ունենում։ Ուզում եմ հստակ գնահատականը տալ, այսօրվա իշխանությունները պատրաստ են ամեն ինչի, էլ չեմ ասում չերևացող են բոլոր հալածանքները ու ռեպրեսիաները, որոնք կիրառվում են մարդկանց նկատմամբ։ Ոստիկանական ուժերը դարձել են ամենաբիրտ գործիքը, մարդկանց ոչ միայն ծեծելով, ջարդելով, խոշտանգելով, այլև պատիվն ու արժանապատվությունը նվաստացնելով։ Ուղղակիորեն ամենավերջի հայհոյանքներից սկսած մինչև նվաստացման ամենավերջին դեպքերը։ Այսօրվա մեր պատկերն է, և մենք ուղղակիորեն, ինչպես ասած, այս իրականության մեջ գործենք այլ մարտավարության, որպեսզի հասնենք մեր նպատակակետին։ Ամսի 17-ին ԿՊ-ն արդեն հայտարարել է, որ իրենք քորում չեն ապահովել, որովհետև կառավարությունը դա էլ է անձնագործություն, օրենքի խախտում, հակասահմանադրական, այսինքն քմաճուկի վրա է ամեն ինչ, ուզում ենք անում ենք, չենք ուզում, չենք անում, բացարձակ որևէ ձևով օրենքի տիրույթում ես մարդիկ չեն գործել և չեն գործում։ Եվ հետևաբար դա ևս մեկ անգամ խոսում է այն մասին, որ ինձ երբեմն որ հարցում են, հնարավոր է, հնարավոր չէ հեռացնես, ասում հնարավորն ու հնարավորը չի խնդիրը, անհրաժեշտ է, թե անհրաժեշտ չէ, ու մարդիկ դրա շուրջ մտածում։ Այո, ևս մեկ անգամ իրենց հակաօրինական սահմանադրությունից, օրենքներից վեր լինելու մասին դարձել վկայում։ Պարոն Ղազարյան, Էդգարը շատ հետաքրքրի շատ ունի հոդվածների ընդհանրապես, քանի տասնյակ հոդվածներով են իրենք գտնվում այդ հանցագործության մեջ։ Մեր շարժումը եղել է հաշտության մասին, վերականգնումի, ապակինման, ճշմարտության մասին, բայց հակազդեցությունը ցույց է տալիս, որ այս մարդկանց բուն նպատակը հենց դա չէ, այլ բաների մասին է։ Հետևաբար առաջիկայում կտեսնենք։ Ունեք պատասխանել վերաձևակերպումները լինելու, վերադասավորում, վերաձևավորում, այսինքն կարող են հնարավոր է, բայց փողոցի մարտավարությունը այլ կերպ կլինի, գործողությունները, գործունեությունը այլ կերպ կլինի, այն ավանդական կամ սովորական ընդունված պատկերացրած ճանապարհներից փորձել այլ ձևով տեսնել, մոտեցումները, մարդկանց ներգրավվածությունը, նոր դեմքերի առկայությունը, այն բոլոր խորհուրդները, որ մեզ կամ առաջարկները, որ մեզ տվել են, դրանց վերատեսությունը, քննությունը։ Օրինակ այսօր ու՞մ եք հանդիպել, եթե կարելի է, քաղաքական ուժերից, եթե կարելի է փակագծերը բացել։ Եթե հրապարակային հանդիպում լինի, քննի նա։ Շնորհակալություն։